Դու չգիտես երբեք ինչ կլինի քեզ հետ հենց մի վայրկյան հետո։ Դրա համար ապրիր ուրախ ու երջանիկ, քեզ տրված կյանքը քո։ Դու հարաբարիքներ, թե լինեն կարիքներ կյանքի ճանապարհին, անցնի 100 տարի, մեկ էլ չի առնի երբեք ոտքդ քարի։ Համ ու հոտով ա կյանքը այնքան, քեզ հասցնում վայելել անգամ։ Համ ու հոտ ունի ամեն օրը, միայն ժպտա դու կարևորը։ Կյանքը քաղցր է, երբ մարդ ունի իր կողքին ընկեր ու բարեկամ, որ քեզ համար գիտես, թե պետք լինի անգամ, իրենց կյանքն էլ կտան։ Էս աշխարհն էլ անցնի, սերը միշտ կմնա, չմոռանաս երբեք։ Սիրո մասին պիտի ամեն մի առիթի իրար համար երգենք։ Կարող ա ուտելիքը քիչ ա, էլի պիտի պատվիրենք։ Դե տղեկ զգուշացներ, որ հյուրեր կան։ Դե լավ, էլի սկսի։ Կարեն ջան, քո հետ էլ ծանոթանամ։ Դու ինչով ես զբաղվում։ Դե ես գիտար եմ նվագում, ավելի ճիշտ սովորում եմ, բայց ուզում եմ ծրագրավորող դառնամ։ Ուզում եմ Ամերիկայում որպես հայ մասնագետ նենց գործեր անեմ, որ մարդիկ նայեն, ասեն, տեսեք, մենք չկարողացանք անել, բայց էս տղեն արեց։ Շատ ապրես, շատ ճիշտ բան ես որոշել։ Եթե բոլորը իրենց ընտրած մասնագիտության մեջ այդպես մեծ հաջողություն ունենան, դա մեծ պատիվ է մեր հայ ազգի համար։ Մեծ պապան ասում է, որ Ամերիկան մեծ հնարավորություններ է տալիս լավ մասնագետ դառնալու համար։ Պապան շատ ճիշտ է ասում։ Ամերիկան մասնագիտություն է տալի, բայց ոչ ազգություն։ Մենք հայ ենք։ Ինչ էլ սովորենք, ինչ էլ դառնանք, մնալու ենք հայ։ Պատկերացնում եք, մի հատ քոլեջ լինի, որ գնան մարդիկ չինացի սովորեն։ Հա, բայց ես լավ չինացի կլինեի։ Իսկ եթե այդպես քոլեջ լիներ, դու կփոխես քո ազգությունը։ Դե երևի չէ։ Ես հաստատ չէ, կյանքում չէի ուզի ազգությունս փոխել։ Ես էլ չէի ուզի։ Պապ ջան, մինչև շփվես այս մարդկանց հետ, այս տնից դուրս գան, ուղիղ Հայաստան կգնան։ Հայաստանում թե Հայաստանից դուրս ամենակարևորը ձեր մեջ հայի որակն ու արժեքը պահեք։ Լավ, Արման ջան, երեխեքին խոսացնում ես, չեն հասցնում հաց ուտեն։ Դե ծանոթանում ենք, լավ։ Երեխեք, հաց կերեք, անուշ լինի։ I'm sexy and you know it. Look at my talala. I'm sexy and you know it. Look at my talala. Ta-ta-la-la-la. Ta-ta-la-la-la. Սոնա! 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 Այս ինչ ես անում ստեղ։ Կոֆե եմ բերել։ Էս ժամին։ Հա դե պայմանավորվել չէինք, որ ես քեզ համար պիտի կոֆե առնեմ։ Հա, բայց կարայիր մի հատ զանգեիր գոնե, Կոլյա ջան։ Հա դե զանգել եմ, շատ եմ զանգել, ուղղակի դու չես պատասխանում։ Օ, հա, ճիշտ է, ինձ զանգեր էր եկել անծանոթ համարներից, այդ փաստորեն դու էիր, հա։ Բայց ես չեմ պատասխանում անծանոթ զանգերին։ Դե հալի որ չպատասխանես, դե հենց էլ անծանոթ մնալու ա։ Հա, բայց կարայիր մի հատ գոնե թակեիր, չէ՞, գոռալու փոխարեն։ Հա դե էս պահին մենակ զայնալարերս ու ոտքերս են ազատ։ Մտածեցի ոտքով չխփեմ դռանը, որ չդուրս գաս լի ինձ լեկցիաներ կարդաս, չնայած էս կանչելս էլ արդեն քթերիցս ա դուրս գալիս։ Հա։ Էս ի՞նչ ա։ Էս կոֆե ա, լի։ Տան համար, հյուր բան գա կխմենք։ Էս էլ բանաչնի ա, դե որ ճանապարհորդություն բաներ գնաս, քեմփինգ, բան, էն Magic Hands-ի լավ բաներ ա կազմակերպում։ Կտանեք խոխոցնա հետ կխմենք։ Արման ձի, այսօր Հենոյի հետ իրա ծնունդից ենք խոսում։ Բայց Հենրի ծնունդ հələ 2 ամիս կա։ Դե ոնց որ հիմիկվանից ենք պլանավորում, էլի։ Ավայ, առաջ չան գնում, ոչ մի բան էլ չենք պլանավորել։ Ոնց բան չենք պլանավորել, բա չենք գնում քաղաքից դուրս։ Եա, էս ինչեր եք պլանավորում առանց մեզ։ Չէ, մամ ջան։ Ոնց չէ։ Բա չասացիր կհամոզես երեխեքով կգնանք։ Մուշոյին մի լսեք, ինքը երազներ ա տենում, սենց ապուշ-ապուշ խոսում։ Երեխեք ջան, բա ձեզ չեն կանչել։ Չէ, մեզ բան չեն ասել։ Միևնույն է, ես չէի կարողանա գնայ, մերոնք չէին թողնի։ Շատ ճիշտ կանեին։ Դե լավ, դե բա։ Տղես, մենք հետո կխոսենք այդ թեմայով։ Այ, եթե ինձ ու ընկերուհիներիս էլ հրավիրեք, կստացվի նենց, որ ձեր հետ մեծ կա։ Մաման էր զանգել։ Հա, գալիս է մեր հետևից։ Բայց ես կասեմ, վարորդը ձեզ կտանի։ Չէ, մերսի, մի 10 րոպեից հասնում է։ Աղաբո ջան։ Վաղը դասի գալու ես, չէ՞։ Լավ։ Ես էլ գալիս եմ, երեխեք։ Ինչ ա եղել։ Աբոն ա զանգեց, տեղ ա սպասում ա ինձ։ Հրավիրի տուն։ Հիմա հրավիրեմ։ Աբո ջան, բարի երեկո։ Բարև, աբո։ Բան չի եղել։ Եղել է։ Ինչ ա եղել։ Արման, եկել եմ քո մոտ, որովհետև չգիտեմ, էս հարցը ում դիմեմ։ Ասա, ապեր, ինչով կարամ օգնեմ։ Ապեր, ծյոմը չկա։ Չեմ կարում գտնեմ։ Զանգեց, ասեց, տուն չեմ գալու ու գիտեր, որ պիտի տանեմ ռեհաբ։ Բայց ոնց ա իմացել։ Շոֆերդ ասա։ Փաստորեն իրար գիտեին։ Գևորը, հա։ Ապեր, չգիտեմ ինչ անեմ, էլ որտեղ եմ անգամ անհանգիստ եմ, ախպերս։ Պիտի օգնես։ Մի րոպե։ Արամ, ուր ես։ Լսի, Արտյոմը չկա։ Նա դե ընդհանուր ծանոթներից զանգի, տես Արտյոմը որտեղ կարա լինի, մեզ խաբար արա, հա։ Սա ինձ խառնի արա, մատ արագացրա։ Լավ, դե մենք շարժվում ենք, որ մի բան ալի ասա։ Արամ ընդհանուր ծանոթեր ունի Արտյոմի հետ։ Սա կտնակ ինչ կարա ճշտի։ Շնորհակալ եմ, ցավդ տանեմ։ Շնորհակալ եմ, ախպերս։ Ինչի համար, ապեր, սպասես, հա գալիս եմ։ Շատ շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Ամեն ինչ շատ համեղ էր։ Հավեսով նստեցինք։ Դուք հավեսով նստեցիք, ես հավեսով կերա։ Միշտ համեց եք, երեխեք ջան։ Մի սպասեք, որ Հենրին ձեզ հրավիրի։ Հավաքվում եք ու գալիս։ Շնորհակալություն։ Պապան էլ։ Բա հա։ Երեխեք ջան, ես դուրս եք գալիս։ Հա, մերսի ամեն ինչի համար։ Խնդրեմ, ինչի համար, միշտ համեցեք։ Ան ջան, ես էլ եմ դուրս գալիս։ Ուր ես գնում։ Հետո կխոսենք։ Ցտեսություն, երեխեք ջան։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Ցտես։ Ինչ է, կանգը գնացի։ Գնացինք։ Ընտրելով մեծ ճանաչում ստացած, անհրաժեշտ բոլոր պարագաներով հագեցած Գարիկի մոտ առանձնատներից որևիցե մեկը, դուք ապահովագրում եք ձեր անգերազանցելի հանգիստը։ Հասանելի օրերը ստուգեք Գարիկի մոտ.com կայքում կամ զանգահարեք։ Գարիկի մոտ, արժանացեք արքայական հանգստի։ Աղա ջան, մեզ մոտ ունենք թե նոր, թե օգտագործված մեքենաներ, որոնք կարող ես ձեռք բերել թե լիզ, թե բայ տարբերակով։ Ի դեպ ասեմ, social կամ կրեդիտ ունենալը պարտադիր չի։ Car Star Motors, ամենահարմար պայմանները մեզ մոտ։ Այ էս ա իմ ուզածը։ Supreme Rolling Doors Լոս Անջելեսում հայտնի ընկերությունը առաջարկում է տան փաթիոների համար ժալյուզների տեղադրման միանգամայն նոր լուծումներ։ Եւ սա դեռ ամենը չէ։ Այժմ արդեն տեղադրվում են նաեւ դրսի համար նախատեսված շաուերներ, գեղեցիկ եւ ժամանակակից ոճով պատրաստված։ Իմ անունը Հայ է, ազգանունս Յան։ Հոգուս միջի խինդ ու տոնը հեռու հողում նվիրողիս անունն է Յանս։ 333 North Verdugo Road։ Յանս, իսկական հայկական համուհոտ։ Պատառ շաուրմա, ամենահամեղ եւ բազմազան շաուրմայի տեսականին Գլենդելում պատրաստված բարձրորակ մսամթերքով եւ հմուտ խոհարարների ձեռքով։ Ընդունվում են պատվերներ, կատարվում է առաքում, DoorDash, Uber Eats, Postmate եւ այլ ծառայությունների միջոցով։ Մկանային ցավերի դեպքում առկա է իր տեսակի մեջ բացառիկ cupping բուժում։ Advanced Chiropractic Wellness Center, Van Nuys եւ Burbank քաղաքներում։ Այցելությունների համար զանգահարեք։ Ամենակարևորը մթնոլորտ, որտեղ կարելի է հանգստանալ, ստեղծագործել եւ վայելել ժամանակը ընկերների հետ։ Bohemian House-ը ոչ միայն սուրճի վայր է, այլև փոքրիկ անկյուն արվեստի, մտքերի եւ ժպիտների համար։ 415 East Broadway Street in Glendale։ Օրվա արագ տեմպի մեջ հաճախ մոռանում ենք ամենակարևորի՝ ինքներս մեր մասին։ Իմ հագեցած աշխատանքային օրն ամփոփում եմ մեկ բաժակ թեյով և Մալաթիա Բեյքրիի անկրկնելի Armenian գաթայով։ Armenian գաթա, համ, որը հիշվում է։ Բարձրակարգ խոհանոց, կատարյալ երաժշտություն և մթնոլորտ, որ ստիպում է վերադառնալ կրկին ու կրկին։ Cosmo Palace, ձեր լավագույն երեկոն սկսվում է այստեղ։ Glendale Galleria Bloomingdale's-ի հարևանությամբ է գտնվում Maternity Imaging կենտրոնը։ Բժիշկ Գևորգ Քրաջանի գլխավորությամբ կարող եք օգտվել բազմաթիվ ծառայություններից։ Maternity Imaging Center։ Արդեն ավելի քան 10 տարի ամերիկյան շուկայում լինելով առաջատարը, ձեզ ենք մատուցում այն լավաշը, որի համն ու բույրը անմիջապես հիշեցնում են Հայաստանը։ Եթե լավաշ, ապա Նաղաշ։ Մեր թիմը պատրաստ է պայքարել ձեզ համար, ապահովելով լավագույն արդյունքը և լավագույն փոխհատուցումը։ Դուք արժանի եք արդարադատությանը, և մենք այստեղ ենք ապահովելու այն և ձեր պատշաճ փոխհատուցումը։ A&M Law Firm։ Սա Chandler Fun Zone-ն է, մի վայր, որտեղ ամեն ինչ հարմար է տոն կազմակերպելու համար։ Ապահովում են, որ օրը լինի հաճելի և լիարժեք։ Ունեն նաև Game Room, որը հիանալի է ինչպես երեխաների, այնպես էլ մեծերի համար։ King's Restaurant and Lounge, բարձրակարգ ռեստորան, անգերազանցելի միջավայր, ամենահամեղ կերակրատեսակների լայն ընտրանի։ Այստեղ ձեր բոլոր այցերը կդառնան հիշարժան, թողնելով ամենագեղեցիկ հիշողությունները։ Հրաշալի նորություն։ Ձեր հարմարավետության համար արդեն գործում է Հայփոստի 5 մասնաճյուղ, որտեղից կարող եք գումար ուղարկել աշխարհի ցանկացած երկիր կամ ծանրոցներ դեպի Հայաստան մատչելի արժեքով։ Մանրամասների համար զանգահարեք 818 991 0000։ Հայփոստ, ազգային փոխադրող։ Շուտով Նոր տարին կծեծի ձեր դուռը, թող այն լինի ամուր, գեղեցիկ և ճիշտ տեղադրված։ Mighty Builders Inc. Միլգարդի որակը՝ տեղադրված խնամքով։ Դայանը Մահթեսյանի գլխավորությամբ գործող Fidelity Realty and Loans ընկերությունն առաջարկում է անշարժ գույքի առք ու վաճառքի գործարքների լայն շրջանակ, ներառյալ առանձնատներ, բնակարաններ, հողատարածքներ, առևտրային կենտրոններ։ Մենք կօգնենք ձեզ ձեռք բերել անշարժ գույք Կալիֆոռնիայի տարբեր քաղաքներում, այդ թվում Van Nuys, Lake Balboa, Granada Hills և այլ քաղաքներ։ Առանց ցավ 3D տեխնոլոգիաների միջոցով կատարելություն ապահովող ատամնաշար, վինիրների իմպլանտի տեղադրում 24 ժամվա ընթացքում։ Կենտրոնում գործում է նաև ֆինանսավորման ճկուն և մատչելի համակարգ։ Այստեղ կարող եք այցելել ձեր ընտանիքի բոլոր անդամների հետ։ Տեղում պատրաստված համեղ աղցաններ և խորտիկներ, ձկնեղենի և մսեղենի լայն ընտրանի, նաև ալկոհոլի լայն տեսականի, տարբեր ճաշակի և արժեքի։ ST Market։ Թարմություն և որակ յուրաքանչյուր գնումում։ Բայց սխալ էր այսքան սուրճ խմելը։ Ամբողջ գիշեր չեմ քնելու։ Հա դե ոչինչ, ամբողջ գիշեր իրար հետ կխոսանք լի։ Ինչ պիտի այդքան խոսենք։ Հա դե Սոնա ջան, հազար բան ունենք լի իրար հետ խոսալու, իրարից կիմանանք։ Հա մերը հենց որ պեն հալի արագացված ռեժիմ ա։ Ինչի որ ենք շտապում։ Հա մենք ամուսնանալու ենք։ Բա Արմանը քավորն ա լինելու։ Եթե ուզում ես ավելի իմանաս, մայստրո լինելու Ազաբաշին։ Ոնց ա քեզ էդի։ Արդեն քավորին էլ ես որոշել։ Դու երեխեքի անուններն էլ ընտրած կլինես արդեն։ Ապախանի զարև չես հավատա, բայց ընտրել եմ։ Եշի, короче, վեր տղա ա ծնվում, Բաղդասար Նիկոլաևիչ։ Վեր աղջիկ ա լինում, հենց որ Եկատերինա Կոլյաևնա։ Իսկ ինչի տղան Նիկոլաևիչ, աղջիկը Կոլյաևնա։ Ալի, պրինցիպի դա նույնն ա, բայց վեր, եշի, վեր տղա ա, ես ուրան հայրիկ։ Բայց վեր աղջիկ ա, ես ուրան պապուլն եմ, լի։ Հա, համաձայն ես։ Ինչին։ Անունների հետ էլի։ Չիմանամ, կնոջդ հարցրու։ Սոնա, եշի, ես մտածում վեր դու նիհար ես, հենց որ խելքիդ մի մասն էլ նիհարության հետ գնացել ա, լի։ Իա, Հա, պա ինչ։ Պա ես լուրջ ասում եմ, որ դու ես լինելու իմ կինը, դու նորից հարց ես տա։ Կոլյա, լավ կատակներ չես անում։ Ապա խայն ես արև կատակ չում։ Բաս կարաս մտածես, լի մի քիչ։ Օ, շնորհակալ եմ, որ դրա հնարավորությունն էլ ունեմ։ Մտածեցիր։ Այսինքն, այսքան ժամանակ էիր տալիս, որ մտածեմ։ Ա, Սոնա ջան, մենք լուրջ մարդիկ ենք, աղա ջոկեր ես թիթեռ ենք նկարում, վա։ Ինձ թվում է, հենց թիթեռ էլ նկարում ենք։ Սոնա, ես գյումս շկա։ Մի դու նորից չաղանաս, ինձ համար դա կարևոր չի, լի։ Մեկ ա ես նորից քեզ հետ եմ ամուսնանալու։ Հազար ներողություն, լի։ Հազար կներես։ Մայեստրո, Ալիզան։ Հա, մայեստրո, ինչ հալալ։ Հաստատ ներսն է։ Հա, նոր տղեքից իմացա, մի քանի հոգու հետ ստելրված է։ Սպաս։ Ինչ ես անում, ա։ Մի հատ խնդրում եմ հանգստացի։ Հանգիստ եմ ես։ Հիմա մտնելու ես տես կռիվ անես, այդ լակոտների մոտ լոպազան ա, նայ քորոս չեմ ենթարկվում։ Ինչ ես առաջարկում։ Առաջարկում եմ մտածված քայլեր անես։ Ես կարամ մտնեմ ներս, տենամ ինչ վիճակ ա։ Չէ, ես կմտնեմ։ Քեզ հաստատ չի ուզի տենա։ Դասի ավել լավ ա ես մտնեմ, քո չթարսվի, որ կարողանաս համոզես, տանես կլինիկա։ Ես էլ եմ գալիս։ Սպասի, սպասեք, գալիս եմ։ Ախպերս լավ այդքան գռուզիտ մի էլի, մի բան կանենք։ Սաքո յանտու։ Հալավ խես խառնվի իրար այ ախպեր։ Ես Արմանի ականջի կկաթեցնեմ քո պահերով, կասեմ լավ տղա ես էլի։ Մի խոսքով կբարեխոսեմ քո համար։ Դժվար թե հասցնես։ Չէ։ Արտյոմ, դու սարի խոսալու բան ունենք։ Արտյոմ, դու սարի խոսալու բան ունենք։ Ինչի համար։ Նոր ասացի, խոսալու բան ունենք։ Միտքդ փոխել ես մեր պահով։ Չէ։ Ուրեմն խոսալու բան չունենք։ Դուրս արի ասում արա։ Բաց թողը։ Այսքանի մեղավորը դու ես էլի չես ուզում։ Հանգստացիր ես, Շեֆ։ Շեֆ, ո՞նց ես։ Լավ։ Սպասի արա։ Ձյաձ Արման կներես էլի չի ջոգում ինչ է անում։ Դու ջոգում ես ինչ ես անում։ Արտյոմ, տղաս, գնանք տուն։ Տուն։ Հա, ախպերս, գնանք տուն։ Ես քո տեղը լինեի, այդ կուրտը չէի ուտի։ Ձենս կդրի նստի տեղդ լակոտ։ Աբո, դուրս ինչ ենք խոսացել։ Գնանք, ախպերս։ Արի, արի, մենք էլ գնանք։ Գնա, գալիս եմ։ Չէ, ես ստեղ եմ։ Դե սպասի։ Էս պտի հերը տաներ, բայց ուշացրել է։ Արամ, գնացինք։ Դե մալադեց էլի։ Լավ հզոր գազան տղեկ եք էլի, մեջքից լավ կայնացիք։ Վերենգի։ Արման, լավ ես։ Հա, լավ եմ։ Դարտողը տուն հասցրա։ Էդ ճիշտ է, հա, որ առողջական խնդիրներ ունես։ Դու պտի մտածես հիմա տղոտ մասին։ Յանո պտի զբաղվես, աբո։ Յարը երկար ճանապարհ ունեք անցնելու։ Գնա, ախպերս։ Դե արի, արի քեզ տուն տանեմ։ Ես կգնամ։ Չէ, այս անգամ ես քեզ կտանեմ, հետո կգամ ավտոյիս հետևից։ Էլ չես լսում ինձ։ Կներես, բայց չէ, այս անգամ չեմ լսում։ Շնորհակալ եմ սուրճի համար։ Դե գուցե էլի կբերեմ։ Էդ արդեն չես հարցնում, հա՞։ Ուղղակի զգուշացնում ես։ Բա դե Սոնա, ինչ հարցնիմ։ Կոլյա, ինձ թվում է այս ամեն ինչը չէ, հնարավոր չի, չէ։ Ա ինչը չէ, ա ինչը հնարավոր չի։ Սոնա։ Լավ, ինչի համար։ Ա ինչ ես խոսում, Սոնա։ Ա ես տղա եմ, է։ Ա ուզում ես մի 10 րոպե էլի մտածի։ Լավ էլի, Կոլյա, մեկը եկել է, խփել է մեքենայից, փախել է, ես ինչ մտածեմ։ Ապա խե գարաժում չես կանգնացնում։ Դե որ ունենայի, կտանեի գարաժը կկանգնացնեի, միգուցե չունեմ։ Ա գարաժը ինչա վեր չունիս։ 50-60 square feet գարաժ էլ չունիս քեզ։ Լավ, հերիք ա, վերջ։ Խնդրում եմ գնա, շնորհակալ եմ սուրճի համար, իսկ ես հասկանամ ինչ եմ անելու այս ամեն ինչի։ Ա մի րոպե, սրանից հետո չմտածես, ես կամ լի Սոնա։ Քո սաղ հարցերդ այստեղ եմ պիտի լուծի։ Նենց որ հանգիստ գնա ու քնե, լավ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր, Սոնա։ Դուռը պինդ կկապիս, սեկրետը ներս անկքցիս, լի։ Վաղը ես այդ հարցերը կլուծեմ, հանգիստ գնա քնի։ Արա, սա ինչ ա, արա։ Գոնե պրիսոսկա պենավտուսկի արա, արա։ Արա, որ փոլիշ անենք անց չկենա։ Արա, տա փոլիշի պեն չի լի, խորն ա։ Արա, բայց արա, ջոկալım, արա, վեր երման ջուրը հատեստի պերում ես ածում վերան, պտտալ են կյամատուսկյա։ Ինչ անիմ, կաղնե զանգ տամ մայեստրոյին, ծանոթ լոյեր պենք ունեն, ալի, այս հարցը մին կարգավորինք, դե բլիս դու Կոլյա, արա։ Ախր ուր գնաց է էն էլ էս ժամին։ Լավ, մամ, նենց ես ասում, ոնց որ առաջին անգամ ա ուշ տուն գալիս։ Երևի գործեր ունի, էլի։ Առաջին անգամը չի, բայց Մամ, կարող ա մտածում ես Արտյոմի հետ ա կապված, թե որ իրա պապան եկել էր։ Երեխեք ջան, գնացեք պառկեք, մի մնացեք, ես կսպասեմ։ Չէ, ես մնում եմ քո հետ։ Ես էլ։ Մամ, вообще անհանգստանալու բան չկա։ Կուզես կարամ զանգեմ։ Չէ, հիմա պետք չի, մի քիչ էլ սպասենք, կհասկանանք։ Լավ։ Չէ, Հենո, ինձ թվում է ավելի լավ ա զանգես։ Երեխեք ջան, ինձ լսեք։ Հիմա մենք պետք ա շատ համախմբված ու ուժեղ լինենք։ Ինչի՞։ Ինչի՞ ես սենց բաներ խոսում, մամ։ Հիշում եք, չէ՞, պապան մեզ ինչ էր սովորացնում։ Ասում էր, որ ցանկացած խնդիր հնարավոր ա ընտանիքի ներսում լուծել, եթե բոլորս միասնական լինենք։ Մամ ջան, ոչ մեկս ոչ միտեղ չեն գնում։ Տենց բաներ մի ասա։ Հա, էլի, մամ։ Արմ, ո՞նց ես։ Լավ, մի քնացեք, երեխեք։ Պապ, մաման շատ անհանգիստ էր, մենք էլ։ Պապ, լավ ա սաղ։ Մամ, ամեն ինչ լավ ա, տղես։ Լավ, գնացեք քնեք։ Հենրի։ Հա, պապ։ Մելենան շատ լավ աղջիկ ա, չի էլ կասկածում։ Էս ուր էիր։ Աբո Տյոմին ենք ման գալի։ Չենք կարողանում գտնենք, մի քանակու խառնեցինք, մի կերպ գտանք։ Ինչ ա անում էդ երեխեն իրա կյանքի հետ։ Չգիտեմ, երևի լավ կլինի։ Վաղը կխոսամ աբո հետ օֆիսում։ Ոնց վաղը կխոսամ, տեղ ենք գնում։ Ուր։ Ասեցի, չէ, անակնկալ ունեմ քեզ համար։ Ոնց եմ մոռացել կյանքս։ Իսկ ուր են գնում։ Արի գնանք ննջասենյակ, կասեմ ուր ենք գնում։ Ես համաձայն եմ։ Գնա, գնա։ Եվ ներդրումների համար լավագույն վարկային լուծումները սկսվում են հենց այստեղից։ LA Regal Mortgage Group and Realty։ Վայր, որտեղ ձեր երազանքների իրականացումը մեր գլխավոր պարտականությունն է։ This is more than food, it's an experience. A place to relax, enjoy the aesthetics, and truly taste the moment. Come for the flavor, stay for the feeling. Elada's Corner, where every visit feels special. Գլենդելի սրտում East Broadway-ում ձեզ է սպասում նորաբաց Նուրվանը։ Ջերմ ընտանեկան մթնոլորտ, նրբաճաշակ ձևավորված սրահ և հայկական անուշահամ խոհանոց։ Զանգահարեք 805 505 50005։ Նուրվան, որտեղ սկսվում են հիշողությունները։ Ճանաչեք որակը տեսքով։ Օհանյան իմպորտ։ Հայկական պանիրների և կաթնամթերքի խոշոր ներմուծողը Լոս Անջելեսում։ Հարցրեք բոլոր խանութներում։ Մեր մոտ պահպանված է իսկական մանղալի խորովածի արվեստը։ Փորձեք մեր քյաբաբները, բացառիկ համեր գիրոսի վարպետի կողմից և full plate-ներ։ Վայելիր տեղում կամ օգտվիր մեր արագ առաքման ծառայությունից։ Մեր մոտ, Հայաստանին ավելի մոտ։ Լիդ Սուշի, A+ ստատուս և կորեացի լեգենդար խոհարարի 35 տարվա անբասիր հեղինակություն։ Այստեղ օվկիանոսի թարմությունը տեղ է հասնում ամեն օր, առավոտից մինչև գիշերվա 1-ը։ Վայելեք իրական ռոլեր և սուշի մեր հարմարավետ ինտերիերում կամ պատվիրեք։ Vegas Document and Notary։ Եթե ամուսիններով ընդհանուր լեզու չեք գտնում, մենք կօգնենք ձեզ բաժանվել 2 օրվա ընթացքում, առանց դատարան գնալու։ Baked Pizza։ Երբ սիրում ես, համեղ ուտել։ Art Modern Design Լոս Անջելեսում առաջատար ընկերությունն առաջարկում է ձեր ճաշակին և նախասիրություններին համապատասխան ցանկացած դիզայնի և ոճի կաբինետների, խոհանոցային կահույքի պատրաստում։ Dog Resort Լոս Անջելեսում շների ամենահայտնի հյուրանոցային ցանցը հայտարարում է Գլենդելում նոր մասնաճյուղի բացումը։ Այստեղ ստեղծված են անհրաժեշտ բոլոր պայմանները ձեր շների հանգիստը լիարժեք կազմակերպելու համար։ Ցանկանում եք տեղադրել ձեր ճաշակին համապատասխան երկաթե դռներ, դարպասներ, պատվիրել մանղալներ և այլ պարագաներ շուկայական ամենալավագույն արժեքներով, ուրեմն դիմեք Iron King LA ընկերությանը։ Որակն ու բարձրակարգ սպասարկումը երաշխավորված է։ Խմբակային թերապիա, ժամանցային զվարճալի ծրագրեր, այս ամենը պրոֆեսիոնալ և բարձր որակավորում ունեցող մասնագետների շնորհիվ ձեր օրը կդարձնեն հետաքրքիր և բովանդակալից։ Զանգահարեք և գրանցվեք այսօր։ Մենք սպասում ենք ձեզ։ Արդեն 10 տարուց ավելի է Liquor Corner-ը Գլենդելի սիրելի խանութն է։ Այստեղ ամենացածր գներն են։ Մենք ապահովում ենք բարձրակարգ սպասարկում և մեզ մոտ բոլորը գտնում են այն, ինչ փնտրում են։ Այսօր ծառը խնամքները շատ անհրաժեշտ են, քանի որ մազերը ներկելուց, գունաբացելուց և ոչ ճիշտ խնամքից դառնում են չոր, կոտրվող և թույլ։ Գնահատում եմ մազի վնասվածության աստիճանը, ընտրում ճիշտ բանաձևը և տալիս մազին այն, ինչ իրեն պակասում է։ Մի 1000 դոլար ծախսի տակ ընկանք։ Չէ, 300։ Պա, էդ ինչ եմ բերելու որ։ 12 տեսակի appetizer, հավի ու տավարի անուշահամ քյաբաբ, հավի և խոզի ածուխի վրա պատրաստած խորոված, ախորժելի սալմոն։ 707 771 77 71։ Մեր զարդերը պարզապես աքսեսուարներ չեն, այլ սիրո խոստովանություններ, որոնք կդառնան ձեր հիշողությունների խորհրդանիշը։ Դրանք ձեզ կդարձնեն ոճային և գրավիչ։ Ձեր պատմությունը սպասում է։ Aya Collision Center։ Ավտոմեքենաների մասնագիտացված վերանորոգում և վերականգնում բարձր ստանդարտներով։ Aya Collision Center։ Գործը արվում է ճիշտ։ Զանգահարեք՝ 818 858 8330։ Ինչպես են համաշխարհային աստղերը մեկ էլ հանկարծ երիտասարդանում։ Գաղտնիքը բացահայտված է և այժմ հասանելի է հենց այստեղ, Գլենդելում։ Կորեական այս սարքը առանց վիրահատության ձգում և երիտասարդացնում է մաշկը ու կնճիռները չքվում են։ Այլևս ոչ մի սրսկում, ոչ մի կտրվածք և ոչ էլ վերականգնողական շրջան։ Միայն Քուլուքսում ոչ վիրահատական ֆեյսլիֆտ բոլորովին անցավ։ Ընդամենը 20 րոպե հետո դուք վերադառնում եք աշխատանքի 20 տարի երիտասարդացած։ Սա իսկապես հրաշք է։ Զանգահարեք հենց հիմա՝ 818 418 11 11։ Քուլուքս, դուք նորից երիտասարդ եք։ Rouge Rose specializes in premium roses grown at the highest elevations of Ecuador. Alongside our signature roses, we offer a curated selection of toys, balloons, gifts, and party supplies, welcoming you at our two California locations, 12736 Sherman Way in North Hollywood and 1140 East Broadway in Glendale. Այ, այ։ Գնաս վաղը խոսանք։ Չէ, պա, ես չեմ գնալու կլինիկա։ Ես գիտեմ ընդ ինչ են անում։ Ես կարամ թարգեմ։ Ես ուժեղ եմ։ Ուղղակի վաղվանից էլ չեմ օգտագործի։ Խոսք եմ տալի։ Տղաս, խոսքիդ հավատում եմ։ Ես գիտեմ, ինչ որ դու ասում ես, դու էլ ես հավատում դրան։ Բայց վստահե ինձ։ Ինչու՞մ վստահեմ։ Նրանում, որ ես էս պահին ավելի լավ գիտեմ ինչ ա պետք։ Արտյոմ, տղես, քո ուղեղը քեզ խաբում ա, քո ներքին ձայնը քեզ խաբում ա։ Քեզ թվում ա, թե դու տիրապետում ես իրավիճակին, բայց դա այդպես չի։ Առավոտը լույսը բացվելու է, դու էլ ուզելու ես ու ասելու ես՝ մի հատ էլ անեմ, վերջի անգամ։ Ու տենց ամեն անգամ վերջին անգամ։ Չէ, պա, ես վստահ եմ իմ վրա։ Ես կարամ։ Կարաս, տղես, օգնություն խնդրելը կամ օգնություն ստանալը ամոթ բան չի։ Մանավանդ, երբ հերդ ա ուզում քեզ օգնի։ Մենք իրար հետ այդ ճանապարհը կանցնենք։ Դա հիվանդություն ա։ Մենք դա կանենք։ Ես մտածել եմ քո ասածների մասին։ Կարող է ինչ-որ տեղ թերացել եմ, բայց հիմա անցյալը հիշելու ժամանակը չի։ Հիմա սխալները ուղղելու ժամանակն ա, տղես։ Ես քեզ խոստանում եմ, դու կլինիկա գնա, ես էլ ամեն ինչ կանեմ, որ մորդ հետ հարաբերությունները շտկեմ։ Պա, մեր ընտանիքն ա պետք բուժել, ոչ թե ինձ։ Մեր ընտանիքը հիվանդ ա, ու ես վարակվել եմ։ Մենք չենք նստել ու խոսացել իրար հետ։ Մենք սպասել ենք դանակը հասնի ոսկորին։ Ու նոր բարձրաձայնել ենք այն ինչ որ կա։ Իսկ հիմա մեր ընտանիքն ա պետք բուժել։ Ամեն ինչ ճիշտ ես ասում։ Մեր ընտանիքը պետք ա բուժել։ Դա իմ պատասխանատվությունն ա, բայց ամեն ինչ պետք ա սկսեմ քեզանից։ Եղավ բալես, արի մտ հականեմ քեզ։ Հասկացանք իրար։ Մաեստրո! Մաեստրո! Հա, ես տեղ եմ։ Այստեղ ես, մաեստրո։ Մաեստրո։ Այ տղա, կանգնի տեղդ հենց հիմա։ Շրջվել։ Մաեստրո, ես ինչ եմ բերել, քեզ համար դոնդող եմ բերել, հայերեն ասած ժելե։ Ապրես։ Հա, ո՞նց անցավ երեկվա սուրճդ, գլխիդ չլցրեց։ Ա, չէ։ Մաեստրո, դու կարող ա ծանոթ լոյեր ունես, ակսիդանի հարցով, լի։ Հա, երևի մեքենայով ծեփել ա պատին։ Ա, չէ, ինձ համար հարկավեր չի։ Սոնային ա հարկավեր։ Դե մենք իրա հարցերով ես եմ լի զբաղվում, իրա խնդիրները ես եմ լուծում։ Ո՞նց։ Այսինքն ի՞նչ ա դա նշանակում։ Ա, ինչ ա նշանակում, ճիշտ ա, երկու շաբաթ դեռ կա հարսանիքին, բայց սրանից հետո սա խնդիրներով ես եմ լի զբաղվում իրան։ Հարսանիքին։ Դες ուզում ես ասես, որ այդ աղջիկը համաձայնվել ա քեզ հետ ամուսնանալ։ Հալի, մաեստրո ջան, հուվ կարի էս տղին մերժի։ Չեմ հավատում։ Հաստատ։ Ա, դե, ուղիղ ասալ չի, բայց դե դի ալի վեր եշում։ Չէ, պետք է հաստատ հասկանալ։ Հələ, սա հասկացած ա, մաեստրո։ Դու կարիս ինձ նրա հետ մի տեղ գաս։ Նիկոլայ, ես քեզ պաշտոնապես ասում եմ, էս ամեն ինչը ինձ անհանգստացնում ա։ Ա, դե լավ է, լավ, կարճ կապ է։ Մենք ասա գալիս ես ինձ նրա հետ, թե չէ։ Հա, Աննա ջան, լսում եմ։ Մաեստրո, բան եմ ասում։ Բայց խնդրում եմ, չզանգես, Արմանին չասես։ Ահ, ի՞նչ ա պատահել։ Ոչ մի բան, ուղղակի տեղ կասեմ, Կոլյային կվերցնես կգաս, լավ։ Ինչի՞։ Դե այդպես ա պետք։ Երեխեքն էլ են գալու, Սոնան էլ։ Դու մի անհանգստացի, մենք Սոնային կվերցնենք։ Ինչի՞։ Դե ոնց ասեմ, ինքն ու Նիկոլայը, ոնց ասեմ, միասին են, էլի։ Չեմ հավատում։ Ես էլ ճիշտն ասած չեմ հավատում։ Լավ, հիմա ժամանակ չունեմ, հասցեն ուղարկում եմ։ Այնտեղ կլինեք, երեխեքն էլ են գալու։ Լավ, լավ, անպայման։ Լավ, բայ։ Արտյոմ! Արտյոմ! Արա էլի գնացել, արա։ Սպասիր, Կոլյա։ Նիկոլայ։ Նիկոլայ։ Այդ տղա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նիկոլայ, մատանի գնելու համար հիմա շատ շուտ է, մի քիչ համբերի, էլի։ Այ ես պետք է պատրաստ լինեմ, համ էլ մենք վրազ չենք, որ Արմանը հասցնի, էլի։ Դու ես վրազում, ոչ թե Սոնան։ Ինչով կարող եմ ձեզ օգտակար լինել։ Եթե համբերություն վաճառում եք, կգնեմ ինչքան էլ որ լինի։ Դուք իրան ուշադրություն մի դարձրեք, լի ինձ նշանվելի հետ ի մատանի անհրաժեշտ։ Ինչի հետի։ Այ դե պսակվելի, էլի վերկարգվենք, լի։ Մենք ստեղ մեծ տեսականի ունենք։ Հա, այս մինը շատ լավ է։ Այ չէ, չէ, այս մեկն է շատ լավ։ Չէ, չէ, մայստրո, եշի, սպաս, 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 այս սա շատ լավն է։ Չէ, ներողություն, այս մինը вообще ընտիր է։ Կամ էլ սա, հա։ Ոյ, բայց վստահ ես։ Հալի հա շատ վստահ եմ, այս սա պերֆեկտ է։ Սա լավն է։ Լսի, մի խառնվի իրար էլ, ինչ ես այդքան խառնվում, հա։ Հանգիստ, հանգիստ։ Այս գործը հանգիստ է սիրում։ Հա, թա սա է լավը։ Ես շտապում եմ, պետք է աղջիկների հետ տեղ գնամ, թե չէ քեզ դասի կիջեցնի։ Ո՞ւր։ Պապ ջան, սրա համար եմ ասում, էլի։ Պռավիս հարցը լուծենք, թե չէ հույսս լիկան ա, դե գիտես, լիկան էլ հույս չի։ Պապ, ուղղակի մանկապարտեզ պետք է գնանք, երեխեքին զբաղացնենք, արդեն պայմանավորվել ենք։ Կարող է քեզ էլ տանենք մանկապարտեզ, Ազիզ ջան։ Չէ, դու քեզ տար, Էրիկա։ Լավ ա, լավ գործի համար ա։ Խե ինձ դասի տանելը լավ գործ չի։ Երեխեք, համով բան եմ բերել, կտրեմ կերեք, նոր գնացեք։ Ես հեսա դուրս եմ գալիս, մամ։ Բա դու։ Ես ուշ եմ դուրս գալու, ինձ մի հատ թող, մամ ջան։ Ահա, ես գնացի, իմ վարորդն արդեն հասել է։ Լիկա, այդ տղուն վարորդ մի ասա։ Դե պապ, կատակ եմ անում։ Իրականում դու ես իրան վարորդ նշանակել։ Լիկա, այսօր գիշեր մենակ եք մնալու։ Խնդրում եմ, անցյալ անգամվա նման չանեք։ Մա ջան, դե երեկ ասիր, ասի, հա, էլի, հասկացել եմ։ Բայց իրա պահով դե այդքան էլ վստահ չեմ։ Փաստորեն մի օրով են գնում։ Դե լավ, ես գնացի, ձեզ լավ ժամանց, նորապսակներ։ Պակա տիկնիկ։ Պատրաստ ես։ Ես հա, իսկ դու։ Իմ պայուսակները վաղուց արդեն հավաքած մեքենայի մեջ դրված է։ Ես էլ եմ պատրաստ։ Մի երկու բան ունեմ, վերցնեմ ու գնանք։ Խելոք կմնաս։ Մամ, հաստատ սաղ լավ ա։ Հա, բալես, ամեն ինչ նորմալ է։ Խնդրում եմ, մի բան ասեմ, պապային չասես, հա։ Ասա։ Վաղը Արամը կգա, ես իրան ասել եմ։ Քեզ ու Լիկային կբերի մեզ մոտ։ Ինչը դրա չասեմ պապային։ Թող որ անակնկալ լինի պապայի համար, բալես։ Լավ, ոնց ասես։ Բարի գալուստ Նորթ Հոլիվուդ։ ABC Kids-ն արդեն Նորթ Հոլիվուդում է։ Նախակրթարան, որտեղ ձեր 2-ից 6 տարեկան երեխայի խնամքը կզուգորդվի նահանգի կողմից հաստատված համապարփակ կրթական ծրագրով եւ տարատեսակ զարգացնող խաղերով։ Մեր փորձառու ուսուցիչները ձեր երեխային կուսուցանեն նաև շախմատ, ռոբոտաշինություն, նկարչություն, հայոց լեզու, երգ եւ պար։ Երեխաներին տրամադրում ենք օրգանիկ եւ թարմ սնունդ։ Կարող եք դիմել նաև CCRC ծրագրի միջոցով։ ABC Kids, լավագույնը ձեր երեխայի համար։ Միրաժ ռեստորան։ Մինչև 500 հյուրի համար նախատեսված շքեղ սրահ, բարձրակարգ սպասարկում և բացառիկ խոհանոց։ Միրաժ ռեստորան։ Մեզ մոտ ձեր օրը դառնում է իսկական տոն։ House Design Center։ Քո տան նոր ոճը սկսվում է այստեղ։ Մեզ մոտ խորհրդատվությունը անվճար է։ Զանգիր հիմա 8 1 8 4 0 4 9 9 02։ House Design Center։ Քո տան դիզայնը մեր մասնագիտությունն է։ Burbank Music Center։ Ակշար USA-ը ներկայացնում է Հայաստանի արևահամ բերք ու բարիքի համն ու հոտը Լոս Անջելեսում։ Արտադրանքը ստանում ենք Հայաստանից, տեղում պահեստավորում եւ մատակարարում ենք բոլոր խանութներին։ Առաջարկում ենք շուկայականից ցածր գներ եւ ճկուն վճարման տարբերակներ։ Կարող եք նաեւ նախօրոք պլանավորել։ Գրանցվելով այսօր, դուք ապահովում եք առավել մատչելի գին ապագայի համար։ Wally Memorial։ Լոս Անջելեսի հայ համայնքի կողքին ամենաբարդ պահին։ Դուք կարող եք գտնել մեր ապրանքները ձեզ մոտակա հայկական խանութներից։ Իսկ մեծածախ գնումների համար այցելեք prestigeHousewares.us պաշտոնական կայք, որտեղ ձեզ կօգնեն մեր մասնագետները։ Prestige Housewares. Որակյալ սպասքի ձեր լավագույն ընտրությունը։ Prestige Housewares. Dentalux-ը միջազգային մակարդակի ամենաառաջատար ատամնաբուժական կենտրոնն է Ամերիկայում։ Այստեղ են բերվել այնպիսի տեխնոլոգիաներ, որոնք հազվագյուտ են այսօր եւ այստեղ են ոլորտի լավագույն բժիշկները։ Գալով Dentalux միանգամից կարվի եռաչափ 3D սկանավորում, որը ցույց կտա ձեր բերանի ամբողջական պատկերը։ Բորբոքումներ, լինդերի խնդիրներ, վնասված ատամներ, մի խոսքով ամեն ինչ։ Այստեղ է նաև գերժամանակակից լաբորատորիան, որտեղ անմիջապես կարող են պատրաստել ինչպես առանձին ատամներ, այնպես էլ ամբողջական ատամնաշար, իմպլանտներ, վինիրներ, ընդ որում ճշգրիտ այնպես, ինչպես եղել են ձեր բնական ատամները կամ ինչպիսին երազում եք ունենալ։ Մի խոսքով կարելի է մեկ օրում լուծել ատամների խնդիրները եւ վայելել կյանքը գեղեցիկ, ճերմակ, առողջ ատամներով։ Գիտեք ինչքան կարևոր են ատամները առողջության համար։ Վերանում են անիմաստ գլխացավերը, լավանում է մարսողությունը, հետ է գալիս երիտասարդ զգացողություն։ Հետ մի գցեք, զանգահարեք հիմա 818 418 5555 կամ պարզապես այցելեք 229 North Central Avenue, Glendale, երկրորդ հարկ, Dentalux։ Ուղղակի հրաշք ատամնաբուժական կենտրոն։ Պետք էլ չի ժամադրություն։ Ուղղակի եկեք եւ մենք ձեզ կցուցաբերենք լավագույն խնամք։ Dentalux, գերարդիական կլինիկա։ 818 418 5555։ Եւ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի եւ մերձավորների հետ։ Enhance Audiology կլինիկան գործում է երկու քաղաքներում՝ Գլենդելում եւ Փասադինայում։ Այստեղ ընդունվում են Medical, Medicare եւ մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Բարև ձեզ, Քլուքսը էստեղ, հա։ Ստեղ են մազ կրակում։ Այո, այո, Գլենդելում բացվել է մազերի վերականգնման ամենաժամանակակից եւ եզակի կենտրոն, որտեղ բերվել է մազեր վերականգնող AI ռոբոտ, աշխարհի ամենավերջին տեխնոլոգիայով, որը մեկ օրում կվերականգնի ձեր սեփական մազերը։ Վերջ ճաղատությանը եւ քաչալությանը։ Դե ինչ, եկել եմ մազերս Քլուքսում կրակեմ, լավ վարպետներ են աշխատում ստեղ, գնանք, տենանք ինչ ենք անում։ Զանգեք 818 418 1111 եւ ստացեք ձեր մազերը, երիտասարդ տեսքը, առանց ցավի, մատչելի գնով մեկ օրում ձեր սեփական մազերն են աճելու, երաշխավորված։ Ես գիտեմ, որ Քուլուքսում լավ մասնագետներ են, դրա համար էլ եկել եմ ստեղ։ Քուլուքսը չի դրել, հիմա հեսա մազերս հեսա գալու, աճելու, ոչ ես էլ եմ աճելու, թազա երգեր ենք անելու, ոչ ուժեղ բաներ ա սպասում մեզ։ Ուրախ եմ, որ աղբորս տեսա, շատ ճիշտ որոշում ես կայացրել։ Ասեմ, որ ճիշտ մասնագետների ես դիմել։ Դե վсё, ջիգարներ, հաջողություն, ժողովուրդ ջան, համեցեք։ Ես գնացի։ I love you։ Քուլուքս, դուք նորից երիտասարդ եք։ Վաղուց ես այստեղ։ Լուսաբացից։ Գնանք։ Հա, բայց աղջիկներին էլ պետք է վերցնենք։ Խոստանում եմ, այս անգամ երաժշտություն չի լինի։ Ափսոս։ Կարանք խոսանք։ Չէ, չեք կարա։ Տյոմ, գնա էլի, խնդրում եմ, ու էլ չգաս։ Ես հասկացա։ Ես քեզ կորցրել եմ։ Էդ իմ կյանքի ամենամեծ հարվածն է։ Հասկացանք, ապեր, կարաս գնաս։ Ուղղակի եկել էի ասեի կներես վերջի դեպքերի համար։ Ես գնում եմ քո կյանքից։ Բայց դու միշտ կմնաս իմ սրտում։ Ինչ։ Դե ինքը ոչ մոնել է։ Լուսա, թե չէ հաջորդ անգամ ֆիստ։ Այսինքն ինքը մտավ ներս ու ձեզ խփեց։ Դե հա էլի։ Ինձ էլ գործից հանեց։ Ինձ ասացին, որ կրիմինալ հարցերով շատ լավ փաստաբան եք, դրա համար որոշեցի ձեզ ասեմ։ Կան վկաներ, որ տեսել են ձեզ ոնց է խփում։ Ա։ Ապեր, ես դուս սպասեմ էլի։ Սպասե, այ ախպեր, դու վկա չես։ Սակո, դե ախպերնես չի էլի։ Հա, խփեց, բայց։ Բայց ինչ։ Գև, դու չի ասում քեզ գործից հանեց, հեսա քթերից բերելու ես։ Էտա լավ էլ առիթ է էլի։ Ախպեր, ավելի մեծ պրոբլեմ ենք ունենալու։ Դու իրան բրդեցիր, ինքն է քեզ խփեց, ախպեր։ Թարգի ես սա։ Քանի որ հասկանում եմ ինչ-որ բան եք ինձանից թաքցնում, ավելի լավ է գնաք ուրիշ փաստաբանի մոտ։ Ես աշխատում եմ նենց մարդկանց համար, ովքեր պաշտպանության կարիք ունեն, ոչ թե ձեր պես մարդկանց, ով որ ուրիշներին են մեղադրում։ Եթե ավելացնելու բան չունեք, ավելի լավ է դուրս գաք։ Հել, հել, ապեր, հել, հա։ Երեխեք, ուշադիր, երեխեք, հիմա մի Ժպիտով։ Լավ է անցնում։ Հա, երեխեքը այնքան լավն են, շատ կուզեմ նորից գանք ու ինչ-որ հետաքրքիր բեմադրություն կազմակերպենք։ Իհարկե, սիրով, եթե ինչ-որ հետաքրքիր բան մտածեք, որ եւ օգտակար կլինի երեխաներին եւ հետաքրքիր, ապա սիրով։ Շատ լավ։ Տեսեք ինչ լավ նկարներ են անում, շատ տաղանդավոր երեխաներ են։ Այո, Թինա ջան, իսկապես շատ տաղանդավոր են մեր երեխաները։ Նենց լավ են երգում բոլորը, ոնց որ հատուկ ձեր սաներին ընտրեք։ Այո, հատուկ ընտրում ենք, բայց ոչ սաներին, այլ նրանց հետ աշխատող մեր մանկավարժներին։ Գնա։ Ժպիտով։ Ժպիտով։ Հիմա աջ։ Ձախ։ Ինչ որ մեկը խփել էր մեքենայիս ու փախել էր։ Հա, լի, ոնց կասում, hit and run, լի։ Կարող ենք այդ հարցին մին լուծում տանք։ Իհարկե փաստերը կուսումնասիրենք, տեսախցիկի ձայնագրությունը կնայենք եւ հարցին լուծում կունենանք։ Դե իմ ձեռքից ամեն ինչ գալիս է, լի, ես կարիմ, լի, հենց որ մի պենան իմ սարքիմ ավտոն, բայց ինշորանսը կփոխհատուցե, չէ։ Իհարկե, եթե ձեր մեղավորությունը չի անպայման։ Ա, չէ, ցավը տանիմ, ինչ մեղավորություն։ Մենք մեզ համար կոփե խմելով գալիս էինք, եկան տեսալ ենք վեր տված ավիրած ասա։ Կարող ենք, չէ, ընթացք տալ։ Իհարկե կարող ենք։ Բայց մենք անենք, լի, ես իմ ձեռքի համարը կթողնեմ ձեզ, դուք ինձ զանգեցեք, լի, ուզում չեմ, որ իմ ապագա կնոջը անհանգստացնեք, պեն, ներվայնան, ստրեսներ տանե, էք մի սոր երեխեք ծնվել, պեն, հենց որ Կոլյա, ես մտածում եմ եկել ենք իմ մեքենայի համար, ինչ ապագա կին։ Հա, բա ապագա կինս ես, լի, բա ինչ ես, կարող է 1000 տարի պիտի ապրենք։ Հա, մեզ սպիտակուցն է շատ խմելի, դա քեզ համար օգտակար է։ Մի րոպե կներեք էլի։ Իհարկե, հանգիստ զրուցեք։ Լսիր, ես ինչքան էլ սպիտակուց ուտեմ, իմ ներվերը մեկը չի հերիքելու քեզ։ Իմանալու ես, ուժեղ ես դու։ Նիկոլայ, կարանք գոնե հիմա հարսանիք, կին, ապագա կին, այդ թեմաները չբարձրաձայնենք։ Ա, չէ, չէ, ոնց կանենք չբարձրաձայնենք։ Բա այսօր կանք, վաղը չկանք։ Կողմնորոշվե, Սոնա։ Ինչ որտեղ ճիշտ է ասում։ Ինքը մհենք ստրեսի մեջ ալի, պատկերացնում չէ, հենց որ եկալ են մեքենան թխալ, բեն, ինգյալ ստրեսների մեջ ալի, մեր հարցերը, ատի ամուսնություն, բեն, վիշիմ կալամաշներ են, բայց այդ հարցը հենց որ վերլուծինք, չոտկի բեն այն նական լից հավատան։ Ախպերովսկի կարինքի, սախ չոկի պուկի հենց որ նենց լուծինք, վեր սախ տեղը ընկնելի, կարինք չէ։ Իհարկե կարող ենք։ Ցավատան, ձեր քտում ինձ։ Վիշը, մենք հույս ավենք, մեր ամեն ինչ իրան տեղը կընկնելի։ Անպայման։ Ցավատան եմ։ Մրջում ջանի։ Դե մենք քեցինք լի։ Աղջես, ինչ ես մոռացա։ Սիրտս, ճանապարհից արդեն հասկացել էիր, չէ՞, ուր ենք գալիս։ Հա, գլխին գա։ Հիշում ես, որ նոր էինք եկել Ամերիկա։ 2 տարի ոչ միտեղ չկարողացանք գնալ հանգստանալու։ Էս առաջին տունն էր, որ մենք կարողացանք մեզ թույլ տալ։ Ոնց ես մտածե, Ան։ Էս տունը ինձ համար հիմա ամենաթանկ տեղն է։ Ես քեզ հատուկ եմ բերել այստեղ։ Մենք այնքան երիտասարդ էինք, այնքան երազանքներով ու նպատակներով լի։ Ուզում եմ, որ հիշես, ինչքան լավ նպատակներ ունենք դեռ չկատարված։ Ու դրանց համար պետք է ապրել ու պայքարել։ Կան նպատակներ, որ երևի ժամանակ տա բաց թողենք։ Չէ, ես քեզ հետ համաձայն չեմ։ Ան, պետք չի կառչել անցյալից։ Ես անցյալի մասին չեմ խոսում, Արևս։ Ես խոսում եմ այս պահի մասին, մեր ներկայի մասին, առավել ևս մեր ապագայի մասին։ Լավ, արի գնանք իրերը տեղավորենք։ Պա։ Արտյոմ, ես գիտեի գնացել ես, տղա ջան։ Ես պատրաստ եմ։ Ուզում եմ իմ առողջ կյանքը հետ բերեմ։ Ցավատան։ Ես գիտեի, որ դու վրաս։ Մի բան կա ձեզ ուզում եմ ասեմ, բայց ոչ թե որպես հայր, այլ որպես մարդ, ով արդեն տեսել է, թե որոշ ճանապարհներ ուր են տանում։ Կյանքում կան բաներ, որ առաջի հայացքից ազատություն են թվում։ Քեզ թվում է, թե դու ես ընտրում, դու ես որոշում, քեզ ոչ ոք չի վերահսկում, չի ստիպում, բայց իրականում քեզանից խլում են ընտրելու հնարավորությունը։ Ազարտային խաղերը, նարկոտիկը, խմիչքը մի պահ քեզ կտրում է առօրյա կյանքից։ Քեզ դրանք տալիս են մի աշխարհ, որ ոչ մի խնդիր չկա, բայց այդ աշխարհը կեղծ է, ու երբ իրականություն ես վերադառնում, ավելի դժվար է լինում ապրել։ Սկզբում քեզ խաղ է թվում։ Մի հատ փորձեմ, մի հատ ռիսկի դիմեմ, տենամ ինչ ա լինում, բայց մի հատ տենամ ինչ ա լինումը դառնում է սովորություն ու քեզ գցում է թակարդը, ու մի հատ պահ ա գալի, որ էլ դու չես խաղում, դու մենակ պարտվում ես։ Ես ուզում եմ, որ դուք մի բան հասկանաք։ Մարդ միանգամից ամեն ինչ չի կորցնում։ Կորցնում է քիչ-քիչ, մաս-մաս։ Սկզբից ժամանակը, հետո կենտրոնացումը, հետո վստահությունը։ Իսկ հետո ամենավերջում ինքն իրան։ Ամենավատն էն ա, որ ուշ ես հասկանում, թե ինչ ես կորցրել։ Եթե մի բան ձեզ ձգում ա, բայց ձեր ներքին ձայնը ասում ա, որ պետք չի, ուրեմն պետք չի։ Լսեք իրան։ Չխեղդեք այդ ձենը։ Համարեք, որ ես եմ խոսում ձեր ներսից։ Եթե կյանքում Աստված չանի ընկնեք, չամաչեք։ Սաղս հետ էլ լինում ա։ Ես ուզում եմ, որ դուք ազատ լինեք, բայց այնպես չէ, որ ինչ ուզում եք անեք, որ կարողանաք ճիշտ պահին ասեք ոչ, եթե նույնիսկ շատ եք ուզում ասել այո։ Thank you.